Կանաձորում Երման ջրից մաշկի այրվածքներ ստանալու հետևանքով 5 տարեկան երեխա է մահացել, դեպքը տեղի է ունեցել օգոստոսի 31-ին, սակայն փոքրիկի մայրը հիվանդանոց չի դիմել և փորձել է ինքնուրույն բուժել այրվածքները։ 4 օր անց, երբ երեխայի վիճակն ավելի է բարդացել, զանգահարել են շտապօգնություն։ Բժիշկները ժամանելով կարապետյանների վագոն տնակ, երեխային հայտնաբերել են մոր գրկում, անշնչացած։ Մայրը պնդել է, որ րոպեներ առաջ երեխան շնչել է։ Ինչ որ թախտի նման այդպիսի տեղից նստած էին, մոր գրկին երեխան էր նշված 5 տարեկան անգիտակից, առանց ռեֆլեքսների, առանց որևէ կենդանության նշանների, բայց քանի որ մայրը նշում էր, որ վերջին մի քանի րոպեում դեռևս շնչում էր և մարմինը դեռևս տաք էր և դիակային բծեր, որպես այդպիսին առայժմ չկային, գնահատվեց վիճակը որպես կլինիկական մահ և ձեռք առնվեցին անհապաղ սիրտոկային վերակենդանացման միջոցառումներ, արհեստական շնչառություն, սրտի փակմերսում, դեղորայքային միջամտություն, վերակենդանացման, իհարկե դրանք ապարդյուն եղան։ Երեխայի մարմնի զննությունը պարզել է, որ այրվել է մարմնի 20-ից 25% և առաջացել է ընդհանուր հյուծում, թունավորում, այրվածքային հիվանդություն։ Այդպես էլ խորացել էր ու մահը հետսետ էր վրա հասել, դրա համար էլ ապարդյուն եղան վերակենդանացման միջոցառումները ու երեխայի մոտ գրանցվեց մի 20 րոպե հետո գրանցվեց կենսաբանական մահ։ Ընտանիքը բնակվում է մեքենաների աղբավայրում գտնվող վագոն տնակում, Մարիամ Կարապետյանը 1 տարի առաջ էր մյուս 3 երեխաների հետ Արմավիրի մարզից տեղափոխվել Վանաձոր, դեպքից առաջ ընտանիքը եղել է Վանաձորի քաղաքապետարանի ուշադրության կենտրոնում, փորձել են երեխաներին ընդգրկել խնամքի հաստատություններ, ավակին տեղավորել են խնամքի կենտրոն, մյուսներին մանկատուն տեղավորելուն մայրը դեմ է եղել։ Վանաձորի քաղաքապետարանի հոգաբարձուների խորհուրդը սեպտեմբերի 22-ին նիստ կգումարի ընտանիքի հետագա կատագիրը որոշելու համար, 3 երեխաներն այժմ մանկատանն են։ Դժբախտ պատահարները բոլոր ընտանիքներում կարող են լինել և միշտ չի, որ դա ծնողավարության հմտությունների կամ կենցաղային պայմաններից է կախված։ Ինքը որպես մայր շատ լավ մամա է եղել, դրա համար մի քիչ դժվար էր իրան այդ երեխաները վերցնել ու մանկատուն տալը։ Ուրեմն 16 թվականի սեպտեմբերի 22-ին քննարկվելու է խնամակալության հոգաբարձության հանձնաժողովի նիստում գրություն էին քննարկվելու, տարբեր ազյաներից, տարբեր հասարակական կառույցներից ստացված գրությունը, Մարիամ Կարապետյանի երեխաներին վերաբերվող, նաև մարզպիտանից ենք ստացել գրություն, կքննարկենք, հիմա երեխաները գտնում են մանկատանում ու երեխաների վերջնական տեղավորման հարցը հանձնաժողովը լուծում կտա։ Մարիամ Կարապետյանը քաղաքապետարանին դիմել է խնդրանքով, որ մայրական իրավունքներից չզրկեն, ըստ նրա դեպքը տեղի է ունեցել, երբ ինքը աշխատանքի է եղել։ Դեպքի բոլոր հանգամանքները պարզելու համար կատարվում են քննություններ։ Սարգիս Գոքորյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։